Բարև ժողջյան, այսօր մենք միասին ուրեմն պայթասնելու ենք 1000 հատ TNT ու մինչև բուն վիդեոյին անցնելը ունեմ ժողջյան սենց մի հատ ձեզ առաջարկ։ Ուրեմն եթե ուզում եք, որ մենք հաջորդ վիդեոյում տրակացնենք 1000-ի փոխարեն 2000 հատ TNT, եկեք փորձենք հավաքենք այս վիդեոյի տակ 500 լայք ու 500 լայքից հետո ժողջյան մենք, այսինքն ես կնկարեմ վիդեո, որտեղ որ մենք տրակացնում ենք արդեն 2000 հատ TNT ու տենց կամաց-կամաց կշրատացնենք TNT-ների քանակը, այնպես որ անպայման ժողջյան լայքեք այս վիդեոն ու բաժ նորթագրվեք ալիքին, եթե առաջին անգամ եք ալիքում, հա մեկ էլ կուզենայի շնորհակալություն հայտնել ձեզ 1000 բաժանորդի համար, մենք 2 թե 3 օրում հավաքեցինք այս ալիքում 1000 բաժանորդ, նենց որ ապրեք շատ, հիմա փորձենք հավաքել ժողովրդյան 10000, չէ, եկեք սկզբից 5000 բաժանորդ, հետո արդեն կանցնենք 10000-ի, նենց որ անպայման բաժանորդագրվեք ալիքին, եթե դեռ բաժանորդագրված չեք, իսկ մենք հիմա եկեք սկսենք, так, time set day, մի հատ օրը փոխենք, ահա, այսինքն նենց անենք, որ լույս լինի, հա, մեր մոտ, տակ, հետո ինչ ենք անում, հետո անցնում ենք առաջի դեմքի, բացում ենք մեր ձեռը ու անցնում ենք մեր TNT-ներին, ժողովրդյան, վեկալում ենք մեր TNT-ն ու փորձում ենք 1000 հատ TNT շարել, դա մի քիչ երկար գործ է, բայց ինձ թվում է մենք էս արագ մեջ կանենք դա իրար հետ, ուրեմն TNT-ներից մենք սարքելու ենք քառակուսի, բայց գիտեք ինչ եմ ուզում առաջարկեմ ձեզ, ժողովրդյան, եկեք ոչ թե մենք սենց պլոսկի աշխարհում սենց ասած ջարդենք, հա, այդ մեր TNT-ները, այսինքն գմբացնենք, այլ սարքենք մի հատ նոր աշխարհ, սովորական լրիվ նոր աշխարհ, так, творческий режимով աշխարհը կլինի ուրեմն մեր մոտ լրիվ սովորական, ինչի որովհետև ուզում եմ որ տենանք թե ուրեմն ինչ ավետվածություն կպատճառի մեր աշխարհին 1000 հատ TNT-ն, հա, ինձ թվում է ձեզ էլ հետ է կլինի, թե չէ սովորական պլոսկի աշխարհում նու ուղղակի մենք այդ մենակ պայթելու էֆեկտը կտենանք, այն էլ հարց է, հələ կտենանք թե չենք տենան, որովհետև իրականում բավականին, так, ծանր էֆեկտ է էլի, ոնց որ հələ եկեք փորձենք մի հատ ստեղ գոնե հերվիս նայենք ու տենանք թե ինչ ավերածություններ է պատճառելու 1000 հատ TNT-ն, ուրեմն ինչ ենք անում, երևի թե այստեղ հեսա լավ է տեղը, պրինցիպ եկեք փոքր ուրեմն տեղ բացենք, հարթացնենք ու արդեն երևի թե այնտեղ էլ կշարենք մեր TNT-ները, ուրեմն ինչ են որոշել անել, քանի որ 1000 հատ TNT-ն բավականին մեծ քանակություն է, ժողովուրդ ջան, ու տենց ռանդոմլի շարելով դժվար թե մենք կարենանք 1000 հատ TNT կարենանք տեղավորենք, հա, այսինքն հաշիվը կգործնենք ամ ինչ-որ բան, որոշել եմ ուրեմն ժողովուրդ ջան TNT-ներից սարքած մի հատ կուբիկ սարքել 10-ը 10-ի վրա ու 10 բարձությամբ, ու հետի մեր մոտ կլինի արդեն 1000 հատ TNT, ոնց որ եկեք մի հատ այս տարածքը հարթացնենք ու անցնենք մեր TNT-ների շարման, այն դեպքում նայենք, որ սովորական խոտը ջարդում ենք, չգիտես ինչի կապույտ գույնի ինչ-որ բան է թռնում, ապշատը պտի կանշ թռներ օրենքով, բայց չգիտես ինչի կապույտ է թռնում, երևի նիդարաբոտկա կա շեյդերի մեջ, լավ, ոպշմ, վեկալում ենք մեր TNT-ն ու սկսում ենք ժողովրդյան շարել, տակ, TNT, ահա, 1, 2, 3, 4, 5, 6, բայց լավ չշարեցինք, հա, 7, 8, 9, 10, ահա, 10-ը 10-ի վրա, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, պրինցիպի նորմալ է, բայց ես կուզենայի, որ այս պատին կպած լներ, ընդ որ ժողովրդը մեկի տեսի մեր ջարդենք, ու սարքենք պատին կպած, հա, ընդ ես թվում ավելի լավ կլնի ու էֆեկտիվ կլնի, եկեք մի հատ այսել ենք ջարդրում, ու այսի արդեն, չէ, եկեք մի հատ էլ բլոկ կա, որ պետք է ջարդենք, այս բլոկն էլ ենք ջարդում ու արդեն ստեղ հանգիստ մեր համար կարանք սարքենք այդ 10-ը 10-ի վրա կուբիկը, իմ ջերմով ժողովուրդ ջան, շատ տարբեր ու հետաքրքիր մոդեր կան TNT-ների հետ կապված, եթե ես գամ, որ սենց Python-ների վիդեոները ձեզ դուր են գալիս, ես անպայման կքաշեմ այդ մոդերը ու կփորձենք արդեն մոդերով փորձարկել տարբեր տիպի TNT-ներ, ոնց որ ամեն ինչ կախված է ժողովուրդ ջան ձեր ակտիվությունից, իսկ մենք արդեն ոնց որ թե վերջացրեցինք ու հիմա արդեն կարանք սկսենք շարել, ուրեմն 1, 2, 3, 4, так, չէ, բան դիտարշի չէ, 4 ճիշտ է, 5, 6, 7, 8, 9, 10, ահա, այսի սենց, так, գնացինք ես մյուս կող, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, ահա, այսի արեցինք, ու հիմա դեպի վերև, 1, 2,
Y, 4, 5, 6, J, 8, 9, 10. Aha, մեր կուբիկը սենց ասած, ժողովրդյան, պատրաստ է, այսինքն ոչ թե կուբիկն է պատրաստ, այլ կուբիկի հիմքն է պատրաստ, հիմա մենք պետք է արդեն մնացած մասերը շարենք, ահա, այս սենց, հեսա շարելով կամաց-կամաց կգնենք, իսկ թվում է բավականին հեշտ կստացվի մեր մոտ հավաքել ես մեր կուբիկը, տակ, ավել չեմ ուզում դնեմ, ավել լավա հենց տոշնի քանակով լինի, որ ստացվի մեր մոտ հենց ուղիղ հազար հատ տենտ է, այսի սենց, ուրեմն նեկ ինչը առաջարկում անել, այս առաջի ուրեմն շարքը շարում ենք, այս սենց, սիրուն ձևերով առաջի շարքը շարեցինք, եսի մեր հիմքը կլնի ու հիմքից վերև արդեն այս ամ երկու բլոկ բարձրանանք վերև ու ընդեղից արդեն կամաց-կամաց կսկսենք շարելը ու բավականին արագ պետք է որ ստացվի օրենքով, հա, լավ, ուրեմն բարձրանում ենք 1, 2, 3 հատ, չէ, 3, հա, 3 հատը պրինցիպի կձգենք, այսինքն 3 հատ բլոկով բարձրանում ենք ու այսինքն կամաց-կամաց շարելով գնում ենք, ահա, ու այս ընթացքում ժողովրդյան կփորձենք ինչ-որ բանից խոսանք, օրինակ ժողովրդյան գրեք կոմենտներում, թե սիրում եք դուք տրակացնել TNT-ներ, թե չէ, ես ճիշտ ասած, որ Minecraft-ը նոր էի հայտնաբերել, ասենց ասած իմ համար, հլա չգիտեի TNT-ն ինչ է, այդ վաղը ընդհանրապես չէի փորձարկում, ոչ մի փորձարկում չէի անում, բայց մի անգամ, երբ որ արդեն սկսեցի հասկանալ, որ կարելի է այդպես մեծ բաներ սարքել ու տրակացնել, մի անգամ այս TNT-ների պատճառով կոմպաս նենց արեցի, որ անջատվավ, մի խոսքով ահա որ ուժեղ նանգրուսկի տակ գցեցի ու կոմպը պրոստը զուտ չդիմացավ այդ նանգրուսկային, այն վաղ բավականին հին էր իմ կոմպը, ու այսինքն ոչ թե հին էր, այլ այն վաղ համեմատությամբ բավականին հզոր կոմպ էր այն վաղ համար, բայց ամենայն դեպս պարամետրերը ինքն էլ տեք հասկանում, որ այն ժամանակ այդքան էլ սենց ասած բարձր չէր կարա լիներ, ու տենց ոպշմ TNT-ներով ոչ թե դաժը բան էի արել, ոչ թե ես էի սարքի, հա, ինչ-որ բան TNT-ներից, այլ պրոստը կարտա էի քաշը, որտեղ որ կար բավականին մեծ քանակությամբ TNT, դաժը չեմ է հիշում քանակը, բայց հաստատ հազարից ավել էր, իսկ նոմա մի 10,000-ից է ավել կլներ, ոպշմ քաշեցի, իմ համար ուրախ-ուրախ գնացի, ամենամեջ տեղը մտա ու մի քանի հատը վառեցի ու փորձեցի տրակացնեմ այդ ամեն ինչը ու ի դոգում կոմպաս պրոստը անջատվավ, ես այդ ժամանակ կոմպից համարյա թե գլուխ չէի հանում, ու ընդհանրապես գլուխ չէի հանում կարելի ասել, ու մտածեցի, սյո, կոմպս վարի գնաց, բայց բարեբախտաբար ամեն ինչ նորմալ էր, ճիշտ ասած, հետո ես մի որոշ ժամանակ Minecraft-ի էլ չէի մտնում, որովհետև վախենում էի, որ կոմպս հանկարծ վարի չտա, բայց հետո կամաց-կամաց արդեն հասկացա, որ այդ ձևի ծանր նագրուսկի չարժի ենթարկել թույլ կոմպը ու ոնց որ թե էլ դրանից հետո տենց բան չայացի, բայց ամենայն դեպս էլի մանր մունր փորձարկումներ անում էի ու բավականին հետաքրքիր էր, չնայած այդ ամեն ինչ անում էի առանց վիդեոյի, ես ինքս իմ համար այդ վաղը ասենց ասած պարապ էի, հա, անելու բան չկար, պրոստը մտնում էի իմ համար հավեսիս ինչ տալիս էր, այն է անում էի, ու տենց կամաց-կամաց TNT-ների ոլորտում սկսա ավելի շատ բաներ հասկանալ, հենց որ հիմա մենք այս փորձարկումները կանենք միասին, սաղ փորձարկումները, թե TNT-ների հետ կապված, թե մյուս բաների հետ կապված, ու կտենանք, թե ինչ է ստացվում տակ, ստեղ մենք մի հատ բլոկ բաց թողեցինք, եկեք նենց անենք, որ ոչ մի բլոկ բաց չթողնենք, հայա մեկ էլ կոմենտներում կարա գրեք, թե ինչով եք օրինակի համար դուք սիրում վառել TNT-ները, հա, օրինակի համար կարելի է վառել կարմիր ֆակելով, կարելի է հենց վառել բան կրակայրիչով, redstone միջոցով, ինչքան գիտեմ, կարելի է տարբեր տենց սխեմաներ սարքել ու դրա միջոցով ակտիվացնել TNT-ն, այլ ինչ կարելի էր անել, միատը հետաքրքիր ձև կար է, ու ակտիվատորների, ընդրիջակների միջոցով է կարելի դաժա ակտիվացնել, ոնց որ թե, խոսքով շատ տարբեր վարիանտներ կան, ոնց որ կոմենտներում գրեք, թե դուք ինչով եք սիրում ակտիվացնել, հա, մեկ էլ մի հատ շատ կարևոր բան, կոմենտներում գրեք, թե ամենաշատը դուք ինչքան, ինչ քանակությամբ TNT-ը գմբացրել, որովհետև շատ հետաքրքիր է, ես ճիշտ ասած չեմ հիշում, բայց ինձ թվում մի, ու եթե այդ մեծ քանակությամբ չարժվենք, մի 2-3000 գմփացրած կլնեմ, ոնց որ իստումա հեսա մենք կամաց կամաց միասին ռեկորդներ կխփենք ու բավականին մեծ թվով TNT-ներ մենք միասին կտրակացնենք, ոնց որ անհամբեր սպասում եմ, որ գրեք կոմենտներում, թե դուք ինչքան TNT-ներ եք գմփացրել, իսկ մենք արդեն հասանք ժողովրդյան վերջին մեր շարքին, արդեն բավականին շատ TNT-ներ մենք տեղադրել ենք, այս վերջի ասենց ասած իրեք շերտնել ենք բարձրանում ու մեր մոտ ստացվում է 1000 TNT, հա, 10 անգամ 10 անգամ 10, ժողովրդ ջան,
Hazard դեմ դեն ճիշտ ասած ես սկզբից մտածում էի որ շատ ավելի մեծ կլինի ցենց ասած իր չափերով էս Hazard դեմից կազմված կուբիկը բայց փաստորեն ստացվում է որ այդքան էլ ցենց եսի ինչ մեծ շապսեր չունի հա ու պրինցիպի կարելի է բավականին հեշտությամբ սարքել ու տրակացնել իհարկե ժողովուրդ որ մենք արդեն անցնենք մեծ թվերին այնտեղ չգիտեմ 2000-3000 է այդ ամեն ինչը մենք միասին չենք սարքի մենք այսինքն ես կսարքեմ առանց զապիսի ու միասին կտրակացնենք կամ էլ վերջի հատվածները կներկայացնեմ ոնց եմ սարքել ինչ եմ արել ու այդ ժամանակ արդեն կտրակացնենք միասին բայց ամենը դեպքում ինձ թվում է այդքան էլ հետաքրքիր չի լինի օրինակի համար նստենք ու 5000 TNT-ներից կազմված բան սարքենք հա կուբ ոնց որ տենանք թե ոնց կստացվի իսկ հիմա մենք արդեն կամաց-կամաց վերջացնում ենք մեր աշխատանքները ապսոսս էլ է գալի գիտեք չէ ժողովուրդ ջան այսքան տանջվեցինք ու հիմա պետքա դնենք ու գմփացնենք այս ամեն ինչը բայց ինչ արած վիդեոների համար կարելի է այնպես որ անպայման ժողովուրդ ջան լայքերը շատ կարևոր են ինչքան շատ լայք լինի այնքան ավելի շատ կլինեն վիդեոները ու այնքան ես ավելի հավեսով կնկարեմ ձեր համար վիդեոներ իսկ մենք օդզեց արդեն կարանք տենանք մեր TNT-ներից կազմված բանը ինչի շոգն է ասենց հավեսով ընկե մեր TNT-ներից կազմված կուբը բայց այնս տպավորությունը որ բարձրությունը մի քիչ ավելի շատ է քան թե երկարությունն ու լայնությունը բայց օրենքով ամեն ինչը նույն չափի է հա այսինքն ինչ որ հետաքրքիր տեսք ունի կարանք դաժե այսենց TNT-ների ֆոնի վրա նկարվենք ուզեց բավականին հաջողված տեսք հստացել ինձ թվում է լավ եկեք անցնենք առաջի դեմքին ու հիմա երևի թե ֆու միանգամից վառենք էս մեր TNT-ների կուբը ու հուսով եմ ժողովուրդ ջան ոչ հուսով եմ որ բան չի լինի շատ չի կախի, ճիշտ է կախի, բնականաբար առանց կախելու չի լինի, բայց հուսով եմ, որ ամեն ինչ բավականին լավ ու հաջող կստացվի, ինձ որ տակ, օպա, դրակացնում ենք, ահա լագերը գնացին, տակ, օպ, հետ ենք էթում, պաստոր, մենք ես ալիքում, անում ենք բավականին լագոտ էքսպերիմենտներ, ինձ ասաց, ուվսյո, ժողովուրդ ջան, ընդամենը այսքան բան, տևեց ընդամենը մի 10-15 վայրկյան, այդ 15 վայրկյանը բնականաբար մենք ոչ մի բան չտեսանք, ասենց ասած կախեց հավեսով, որը դզեց դե զոմբիներ կան։ Ու դրանից հետո մեր 1000 հատ TNT-ի Python-ի արդյունքում այսենց գեղեցիկ տեսարան ստացանք։ Գիշերին է եկա, եկեք լավ մի հատ նենց անենք, որ ցերեկ լինի։ Так, time set day։ Ահա, так, ստոպ ուրա։ Այսա։ Խառն լեգիտի ես կամնա։ Ու սենց ասած ստացանք բավականին բնակարին մոտ լանդշաֆտ, ուղղակի որ վերևը ոչ թե քար լիներ, այլ խոսքի օրինակ ցեղ, ես թվում է բնակարից դժվար թե տարբերվեր, հա, խոսքի օրինակ այնտեղի լանդշաֆտից այդքան է շատ չի տարբերվում։ Ու մեկ էլ եթե կուբի փոխարեն ուրիշ բան սարքենք, ես թվում է լի ավել շատ հետաքրքիր տեսք կունենար, չնայած TNT-ները տենց հատկություն ունեն, որ խոսքի օրինակ մեկը տրակում է իր կողքը գտնվող TNT-ին ծրում է ու TNT-ները ծրում են շատ հեռու ռադիուսով, բավականին մեծ ռադիուսով, ասենց ասած, ու տրակացնում են բավականին հեռու տեղ գտնվող օբյեկտները։ Այստեղ կոնկրետ մեր դեպքում տենց այդքան էլ շատ բան չեղա, որովհետև շատ էին դար կպած, շատ խիտ էին մեր TNT-ները ու հիմնականում տրակեց օրինակի համար այսքան հատվածը, ասենց ասած, հա։ Լավ, ժողովուրդ ջան, երևի թե այսքանով կարելի է վերջացնել մեր այսօրվա էքսպերիմենտը, բավականին հետաքրքիր ստացվեց ինձ թվում, հա, կարանք էս նրանք արդեն ցենք։ Նենց որ ժողովուրդ ջան, եթե ուզում եք, որ մենք հաջորդ վիդեոներից մեկում տրակացնենք արդեն ոչ թե 1000, այլ 2000 հատ TNT, հավաքում ենք այս վիդեոյի դակ ընդհանրը 500 լայք ու ես արդեն սկսում եմ նախապատրաստվել այդ վիդեոին, որովհետև ինչի նախապատրաստվել, որովհետև 2000-ը արդեն իսկականից շատ է ու չեմ ուզում շատ երկար ժամանակ ծախսենք սարքելու վրա, կարելի է խոսքի ասենք 2 անգամ 2000 հատով տրակացնել, ես առանց զապիսի խոսքի օրինակ շարեմ TNT-ները ու մենք վիդեոյի ընթացքում տրակացնենք ու փորձենք նենց անենք, որ չկախի ու մենք տենանք այդ Python-ը, հա։ Նենց որ ոբշեմ ժողովուրդ ջան, ամենակարևորը որ լայքեք այս վիդեոն ու բաժանորդագրվեք ալիքին, մեկի կոմենտներում գրեք պատասխանները այն հարցերի, որոնք որ ես ասացի վիդեոյի ընթացքում, իսկ ես օրեսկանը ժողովուրդ ջան շատ շնորհակալ եմ դիտման համար, հաջողություն։